Բարև ձեզ։ Շերի բարեկամներ, այսօր իհարկե ավանդույթի համաձայն մենք ամեն ուր պատ մեր երեկոն եզրափակում ենք տաղավար հրավիրելով մեր լավագույն քաղաքագետներից մեկին, մաեստրո Լևոն Շիրինյանին։ Բարև ձեզ։ Բարև։ Պարոն Շիրինյան, այո, ես գիտեք ինչն էին զուրախացնում, որ Վերին Աստիճանի պարտաճանաչ մարդ լինելուց բացի դուք միշտ աշխատում եք հուսախապչանել ձեր հազարավոր երկրպագունների, որտեղ բաց թիվին մեծ թվով հետևորդներ ունի, բայց առանձին այսպես իրենց տեղն են զբաղեցնում Շիրինյան մարդու անձնավորության երկրպագունները, որոնք մեզ միշտ շնորհակալություն են հայտնում ձեր ամեն անգամ տաղավար գալու համար։ Ես ուրախ եմ, որ այդ ավանդույթը մենք շարունակում ենք, բայց ամենակարևորը ես պիտի ասեմ, որ ձեր խոսքը իրոք սպասված է։ Այդ իսկ պատճառով առանց ժամանակ կորցնելու միանգամից անցնենք այսօրվա կարևոր իրադարձություններին։ Չգիտեմ նույնիսկ որով սկսենք, որ ավելի ճիշտ լինի։ Վրաստանում գիտեք այդ օտարերկրյա գործակալների մասին օրենքի քննարկումները ինչի բերեցին, պատճառ լինի, որ նման մի օրենսդրությամբ էլ մեր ազգային ժողովում անդեսգային պատկերացումը ինչպիսի բացահայտումներ կարող են լինել։ Մերելները բացահայտել են։ Ինչն էլ հետաքրքիր, որ Հայաստանում ամեն ինչ ջրի երես է։ Այս քանի 3 տարի գետնի փռվեցին, որ Պուտլերին իշխանությամբ բերեն Հայաստանում, իրենց մարդկանցով տապալվեցին։ Հայաստանը շատ է պարզ էտ ամենը, բայց նրանց մոտ ուրիշ է։ Ես ասեմ, որ ես ողջունի հերագիր եմ ուղարկել այսօր Վրաստանում քրիստոնյա ժողովրդավարական գուսակցության բնականաբար անունից, եւ մեր հասկացած իմաստով եւ արժեւորել եմ գուսակցության անունից, եւ նաեւ համակրանք եւ օժանդաբան այսպես աջակցություն ենք հայտնել Վրաստանի քաղաքացիական հասարակությանը, Վրաստանի ժողովրդավարական հասարակության պաշտպաններին եւ գովնագիստներին, եւ նաեւ հույս հայտնել, որ Պուտլերը ոչ միայն Ուկրաինայում է տապալվում, տապալվում է նաեւ Վրաստանը, որտեղ դա ԳԳԲ-շնիկների մասին օրենքն է, էլի դեմ ձև են բանանում, իրենք էլ բան են անում, էլի այդ երկրից հիմա երկրի առաջ այսքան մեր ընկալումներ Ռուսաստանի հանդեպ սրված չէին, բան էր էլ, բոլոր դեպքերում մեր ժողովուրդը տոլերանտ է եղել քաղաքական մասը, ազգային քաղաքական մասը, չեմ ասում չեկիստները, գողապետության բարակլուխ բան էլի, ազգային միշտ աշխատել են, բայց այդ երկիրը 2016 թվի և այնուհետև ցույց տվեց մեր նկատմամբ իր գիշատչային էությունը։ Ռուսաստանը հայկական հարցի ոխերիմ թշնամին է, և պետականության ոխերիմ թշնամին է։ Հիմա նույնն էլ, մի խոսքով, ինչ ասեմ, Վրաստանն էլ, ի պատիվ Վրաստանի այդ ժողովրդավարության և անկախության կողմնակիցների հզոր ելույթի, գիտեք, օրինագիծը հետ է կանչվել, բայց ես կարծում եմ, որ իրենք պետք է շարունակեն այդ ընթացքը, խորացնեն, որ նախ իրենցի համար է դա կարևոր, երկրորդը մեզ համար է շատ կարևոր, որտեղ այն, որ ասում եմ ես, Բարենցի ծովից մինչև Արաքսի հովիտ մեղվի մեր ուրեմն ժողովրդավարության պատնեշը, որ պետք է առաջանա, այդտեղ Ֆինլանդիա, Մերձբալթյան հանրապետություններ, ուրեմն Լեհաստան, Ուկրաինա, Վրաստան և Հայաստան։ Ընդ որում ես հատուկ ուզում եմ ասեմ, երբ ես ասում եմ Հայաստան, ես պարտադիր կերպով Հայաստան արտահայտության մեջ հասկանում եմ Արցախի Հանրապետություն և մնացած ուրիշ բաներ, այստեղ Արցախը չի բանանում։ Իմ ասեմ, այստեղ նախ վրացիները նորից պետք է ողջունել Վրաստանի բնակիչներին, այդ գործընթացը շարունակելու համար հույս պետք է հայտնել, որ արևմտյան տերությունները ուրեմն մենակ չեն թողի Վրաստանին այս Ռուսաստան կոչված այս հետադիմության պատվարի, մոնղոլ-թաթարական պատվարի դեմ, բայց նաև ես առաջին անգամ մի արտահայտություն եմ ուզում անեմ։ Ինձ թվում է, որ ժողովրդավարության պատնեշը, որը կառուցվում է անտես և դա կա, ցնցեցին ուղղակի պոկեն, չկարողացան,
ժամանակին Արցախի հարցի լուծումը հենց դրա նովել լինելու, այն օրը, երբ որ ռուս խաղաղապահները կչքվեն, ուրեմն նաև միջանցներից, բոլոր կարգի կարիդորներից, միջանցներից, մինչ այդ պիտի հայկական կողմը և արևմուտք ապահովված լինեն Արցախի Հանրապետության այդ միջազգային խաղաղապահները ուրեմն փոխարինելու այդ գործընթացը պիտի ավարտած լինեն, նաև Հայաստանը որոշակի նախատեսումներ պիտի անի, և այդպես Արցախ մեր հայրենիքի Արցախյան հատվածը կմիավորվի, այդպես հարցը կլուծվի ժողովրդավարության պատնեշի մեջ, և առավել քան արդեն Ռուսաստան, Ադրբեջան հանդես կգան այդ երկորյա գեղպայրները, որպես ավտոկրատիայի, ավտորիտարիզմի և հակաքաղաքակրթության ընդհանուր աշխարհագրական տարածք, այդպես էլ լինելու է։ Եվ ես այս առումով, ես հիմա վերլուծաբաններ ասենք մեր քաղաքական գործիչներ, եմ նման կարգի նաև լրատվության միջոցի ուրեմն աշխատակիցներին դիմում եմ հետևյալ առաջարկով. Դուք քննեք մտքի մեջ, գտեք տարբերակը Արցախի մեր ժողովրդին, մայր հայրենիքի հետ ժողովրդավարության պատնեշի մեջ ընդգրկելու ուղղությամբ, և դա ունենալու իր ապագան։ Մանավանդ, որ Մինսկի խումբը, Արմենիան, թե Ֆրանսիա, Ամերիկա կարևորը գտնում են, որ լղիմը կա, լղիմը պիտի մնա, և ինքնորոշման իրավունքը Շոլցը ասել չէ, պիտի բարձր մագարտակ ունենա, այսինքն ասվեց էս, ես արդեն իմ մտքի մեջ մեր Արցախի ժողովրդին ընդգրկել եմ Հայաստանի Հանրապետության հետ օրգանական կապի մեջ այս տեսակետից, թե չէ միշտ այդպես է եղել, և իրենց ուզում եմ ասեմ շատ սիրելի մեր Արցախահայերին, որ ուրեմն մեր փողոցում էլ տոն դլնի, մենք այդ խինդը պիտի ապրենք և պիտի վերշտանք այս տարավոր անջատումներին, տարավոր ուրեմն տրոհումներին, իսկ Արցախի բարական խնդիրը պարզ է Ռուսաստանն է առաջացրել իր ստորակույն համախոհների հետ հայության տարաբանից էլ, այդ հատվածից մի շեր չէ, որ կլան ենք ասում, սա Արցախահայությունը չի, չնայած անունը Ղարաբաղի կլան է գոշում, որտեղ դերակատարներն են, թե չէ, կլանը պիտի ոչնչանա, տեսեք Վրաստանում կլանը ոչնչանում է, այստեղ տեսնում եք ինչ է կատարում, հենց ես նույն ցնցումն է, էլի, և այստեղ մեզ զորավիկ պիտի լինի մի օրինակ, չեմ ասում, պիտի տեսնենք Ուկրաինայի ժողովրդի ուրեմն զուսպ պահվածքը, պատերազմի պատրաստակամությունը, դաժան այն իրականությունը, որով կրվում են իրենց հայրենիքի միթի սողի համար, չէ, միթի սողեն, այդ չեղած մի նախագահ ունենք, այդ տարիներով, որ մենք ասում ենք Արցախի հարցը պիտի լուծվի, միթի սողական էր անվանում Հայվանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, հա, իսկ իրենք ասում ուկրաինացիները ասում են միթի սող չի տրվելու, ուրեմն երևի հիմա էլ նրանց է անիծում ուկրաինացիներին, էլ ես հույս եմ հայտ, ես այս երկորը շատ եմ ես ուղղությամբ մտածել, և մեր նաև այնտեղ մեր քույրերին, եղբայրներին, ոնց կուզեք ասեք մեր ժողովրդին էլ Արցախայցյան, դուք մենակ չեք, եթե մարդիկ շատ չեն խոսում, չի նշանակում շատ չեն աշխատում, պարզապես միջազգային իրադրություն և Հայաստանի Հանրապետության վիճակ այնպիսին չի, շնորհիվ Ղարաբաղի կլանի հայրենադավ գործնեության դարերի և տարիների, ես որ շատ սիրելին էր, մենք ձեզ հետ ենք։ Պարոն Շիրինյան, իհարկե, բոլորս էլ հասկանում ենք, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները բավականին լարված են, ցաներ իրավիճակի, և չնայած աշխարհի հզոր պետությունների շատերը ամեն ինչ անում են, որ վիճակը հնարավորինս թեթևանա, որ ի վերջո այն քաղաղության դարաշրջանը, որի մասին երազում են այս կամ այն երկրների ղեկավար, իրականություն դառնա, բայց ադրբեջանցիները համառորեն շարունակում են իրենց լեկտի պահվածքով ամեն ինչ անել, որ ոչինչ չստացվի այդ ուղությամբ։ Նույնիսկ Միացյալ Նահանգները այդ արարեցին, որ ամեն ինչ անելու են, որպեսզի այս հարաբերությունները շուտապույտ կարգավորվեն։ Ավելին, Եվրոմիությունն էլ առաջարկեց բոլորին վերջերս, որ Ադրբեջանը և Հայաստանը վերադառնան 2022 թվականի սահմաններին և փորձեն հաշտության այդ
քաղաքության դարաշրջանը սկսեն այդ ամենից ու ինչ որ արդյունքներ ցույց տան։ Կհաջողվի ինչ է կարծում։ Ուրեմն Միացյալ Նահանգներում ադրբեջանցի մի վերլուծաբան կա Բայդուլլա, գուցե նայում եք ես։ Այո, այո, Բայդուլլա։ Ինքա ուրեմն Ալիևին անվանում է Պուտինի ավանակը։ Եվ այստեղ ոչ մի վերլուծաբան, ոչ մի ընդդիմություն, ռևանշիզ մեզ չի կարող համոզել, որ այդ գործընթացը հակահայ գլխավորում է Ռուսաստանը իր ավանակի միջոցով։ Եվ նա ինչ-որ բաներ ասում, դրանք կարևոր չեն հիմա։ Ես ինչու ասեցի, որ ասում այդ ավանակը չի հասկանում, որ ինքը խաղալիք է ռուսական ԿԳԲ-ի ձեռքին, դե ԿԳԲ-շնիկի տղա է կարող ինքը քարագի ԿԳԲ-ի էլի, այդ որ թուրք է բան, ես կոմենգոն, չէ, ես ասում եմ նաև քուրդ է։ Նման բաներ, հիմա դա այդ չի հարցը, ուրեմն տեսեք ինչն է։ Եթե մենք մենակ-մենակ իրար հետ լինենք դեմ դիմաց, մի 10 տարի, 20 տարի առաջ, իմացեք, որ գտնվել էր մոդուս վիվենդին, համագեցության որոշակի կանոն, և այդ պայմանագիրն էլ կնքվել էր, բայց թե մեր ոխերի բարեկամը, որ իրականում Ադրբեջանի ավելի շատ բարեկամն է թուրքերի համախոհը, իսկ հաջորդի ոխերի թշնամին, Պուտինի մասին է խոսքը, և Ռուսաստանի մասին է խոսքը, այդ պատրանքը պետք է ծրվի, ուրեմն նա չի թողում, և տեսեք գիշեր ցերեկ են Չաստուշկա բարելով ինչ-որ կին կա էլի, որ Զախարովա, Մարիա Զախարի, Մարիա Ամոթեա, Մարիան Քրիստոսի մոր անունն է, նա ի՞նչ Մարիա է, տեսքից երևում է ով է, ինչ է, երբ որ հենց խոսում է խաղաղության մասին, այդ օրը լինում է պատերազմ, ուրեմն ռուսի բերանում, խաղաղություն նշանակում են պատերազմ, հայրենիքներ նշանակում չգիտեմ ինչ որ բաներ, ինչ եմ ուզում ասել։ Հիմա ուզենք չուզենք, իրենք ուզեն չուզեն, Ռուսաստանի այս մահվան գործընթացը, որ սկսված է, եւ դա ցավալիորեն գուցե երկար տևի, դա բերում է մեր հարաբերությունների կարգավորմանը ավելի շատ, եւ շատ բաներ ուղղակի դիմանալ է պետք եւ կազմակերպել է պետք։ Հիմա ուրեմն այստեղ դա լինելու է, մի մոդուս վիվենտի լինելու է, և այստեղ ինչն է հարց, Հայաստանի իշխանությունները, ես տերմիններ ասեմ, որ նաև ուն գնդիր սովորի, ով որ չգիտի իմանան էլի, Հայաստանի իշխանությունները Արցախի հարցում Ադրբեջանի հետ դիմակայության մեջ կիրառում են փապուկուժի օրենքը, soft power, դա Ջոզեֆ Նայ կրտսեր կարող են կարդալ, և նա ուժերը, ուրեմն, տեղապաշխում է պետության ուժը կոշտուժ, զենք, նյութական ռեսուրս եւ այլն եւ այլն։ Դա hard power-ն է, ծանր կոշտ, ուրեմն, այդ եւ soft-ը։ Կա նաեւ այնտեղ smart power, այսինքն խելքն ու ուժը, երբ որ իրար հետ են համադրվում, երեք կացված, այս պարագայում փապուկ ուժի կիրառման օրինակ է, որը քաղաքական ճնշումներ են, քաղաքական արժեքների արժևորում է, պետության հմայք է, պետության հմայք է, սրա մասին պետք է շատ չէ, ուրեմն մտածել, օրինակ շատ-շատ ժողովուրդներ սովորաբար երազել են, ուզեցել են իրենց պետությունը Ֆրանսիայի նման երկիր լինի։ Մեր Արտաշես արքայի ժամանակներում շատ ժողովուրդներ ուզեցել են իրենց պետությունները լինեն Հայաստանի նման և իրենց արքաները Արտաշես ուրեմն բարերարի կամ Սաթենիկի եւ այլ նման լինեն, փապուկուժն է, գրավիչ է, սա ռազմական գործողությունը բացառում է, բայց սա շատ կարևոր ուժ է, միջազգային իրավունքն է, ուրեմն միջազգային հարաբերություններն, ինչ որ այսօր սա կնայդ մեր վարչապետն անում է, իր թիմ ասենք, այդ ինչ որ արվում է, սա փապուկուժի գիրառություն է, դա ինքը եւ Միացյալ Նահանգները նույն կոչն են անում, որ առանց ռազմական բախումների ուրեմն պարտադրել Ադրբեջանին այդ միջանցքը, ռուսական կարիդորը բացի, դա ռուսներն են փակել, Ադրբեջանը ավանակ մեջ կապունի դրա հետ, կարող է, ուզում են դուրս անել, չի գալիս, չեն ուզում, դրա մար է անում, այսինքն հրավիրում են հակահայ գործողության, հիմա այս ուժը միշտ արդյունք է ունենում և ուժեղ շատ արդյունք է ունենում, բայց դա կոշտ ուժի նման միանգամից արդյունք չի տալիս, ճակատ է, բախվեցին, մեկը հաղթեց, մեկը չաղթեց։ Ես ձեզ օրինակն ասեմ, գիտեք, որ Նապոլեոնյան Ֆրանսիան ժամանակին
Պարտվեց, բայց Նապոլեոնյան Ֆրանսիայի հմայքը աշխարհի վերափոխող ուժը մնաց. Աշխարհը Ֆրանսիան պարտվեց, Նապոլեոնը Սուրբ Հեղինակ կղզի ուղարկվեց եւ կյանքը հայտնի եղան. Բայց Ֆրանսիայի տան հեղափոխության իդեալները հաղթեցին, միջալով որով շատ ազդվել է նաեւ Արևմտահայաստան, հատկապես Արևմտահայությունը. Ինչ եմ ուզում եմ ասել, սա փափուկ եւ արդյունք կտա. Բայց ուրեմն սա մեկ պիտի արվի եւ տա կլինի. Ես ուղղակի ուրիշ բան եմ մտածում, որ սրա կապը Պուտինի հետ երևի օրգանական կապ է, այն զույգ են էլի, որ բաժանել չի դնում, երկվորյակներ են, Սիամյան երկվորյակներ, որտեղ ես մտածում եմ, ես ավանակը կարող է արյուծի սիրտ է կերել, երբ ամերիկացիներն ասում են չքվիր, ինքը այնտեղից ինչ-որ բաներ է խոսում, մանավանդ աղետալի վիճակի մեջ հայտնել Թուրքիան. Հովանա, Թուրքիան երկրաշարժով տահավոր երկրաշարժ եղել, գիտեք, տվյալները չեն ասում, եւ ուրեմն Թուրքիան պարզվեց ոչինչ շինարար երկիրն է, ոչինչ արդիական պետությունն է, ինչ-որ կա, տես, ոչ առողջապահություն կա, ոչ շինարարություն կա, այդի գոտին, ես ես ծածկաթմբոցի են անում, պարզվեց, Էրդողանն ուզում է նորից ուրեմն վերաընտրվի, հիմա ուզում եմ ասել, այս ավանակը չի հասկանում, որ աշխարհում իր շուրջը, ոչ թե Հայաստանի, իր շուրջը իրավիճակը փոխվում է, ինքը եղել է կա մնում է Պուտլերի հավատարիմ շունը, այդ միջալոց դա, այդ որ ասում եմ, վատ տերմին չի, ժամանակին Այզենհաուերը, ուրեմն Դոմինիկյան Հանրապետության նախագահի համար ասում էր, դա ասում էր, ճիշտ է, որ շանձակ է, բայց մեր շանձակն է, հիմա սա Կրեմլի շանձակը, երևի նրանց ճնշումն այնքան մեծ է, որ Ռուսաստանի վախենում է շարժվի, բայց դա դե հիմա ինչ ասեմ, ով որ չի հավատում անգլոսաքսերի հետ գլուխ տնելը, կարծում եմ այնքան էլ խելամիտ բան չի, Պուտլերը դրեց, երկիրը անդուն դքշեց, այդ Անգլիայի դեմ էինք կռվում Ամերիկայի, Ուկրաինայում, իբրև թե Եվան, այսպես ուրեմն դա անպայման արդյունք կունենա, բայց այդ արդյունքը ասեցի հեռանկարի եւ ժամանակի մեջ է, ինքը սպեցիֆիկ է այդ պայքարի ձևը, իսկ մնացածը երկրորդ մասն ասնեմ, որտեղ սա միջազգային, ուրեմն ինչպես ասում են մեր մոտ չէ, ալամաշխարի հարցերն են, ամերիկացին, ֆրանսացին եւ այլն, որ ուրեմն մինչև այդ ասել եմ ձեզ մեզ մոտ, այստեղ մեզ մոտ եմ ասում արդեն, շատ եմ ասել, կրկնեմ, որ մինչև այդ, եւ եթե չեն արել, պիտի անեն Հայաստանի իշխանությունները գաղտնի մի որոշումով, ստրատեգիկական տեղաշարժի քայլ պիտի անեն, Հայաստանը պիտի շատ արագ տեղափոխվի մեքենաշինության վերականգնման, մեքենաշինական Հայաստանի ռելսերի վրա, խաղաղ ատոմի, որի հիմքը պիտի լինի հայկական ֆիզիկան, ասել եմ, կրկնել եմ, որովհետև այդուհանդերձ այս հարաբերական խաղաղ վիճակը եւ երկրում որոշակի կայունությունը թույլ է տալիս մտածելու 10-20-30 տարվա ընտրության ուղղությամբ, որով Հայաստանը պիտի գնա։ Ասել եմ, կրկնեմ նաեւ ձեր մոտով, այն միջոցները, որոնք ձեռք են առնվում Հայաստանի բանակն ամրացնելու, տնտեսությունը վերական, IT տեխնոլոգիաները, ինչ որ անում են, չէ՞, դրանք Հայաստանի վիճակը ստրատեգիական իմաստով չեն կարող բարելավել եւ ոչ էլ կարող են մեր արցախահայ ժողովրդի անվտանգությունը, ինչու՞ չէ, Հայաստանի Հանրապետության ժողովրդի անվտանգությունն ապահովեն, դրանք բացառված է, որտեղ ռեսուրսային մրցույթը թեկուզ որակական տեսակետերով հավասար չեն կարող լինել, Իրանը 90 միլիոն է, իր ռեսուրսներով նայեցեք, ուրեմն Թուրքիան 85-90 միլիոն է, այդ ավանագի երկրում ճիշտ է ադրբեջանցին ասում, բայց բոլոր ադրբեջանցի չէ, բազմազգ երկիր է, եւ չուրքական այդ պետականության թիվը բան, այդ բոլորը հաշվենք, որ մենք նաեւ ազատագրվում ենք մեր ոխերին բարեկամի ջերմ գրգախառնությունից տարերի, ուրեմն այս պայմաններում մեզ պետք է ուրեմն պայթյուն, ռուսերենով ասեմ, որտեղ ֆիզիկայի մեջ մի տերմին կա, դա վսպիշկա, այն որ պայթյունը լինում է, եւ այդ պայթյունը ատոմային էներգետիկայի մեջ է, ֆիզիկան կփրկի Հայաստանը 100% տեսական ֆիզիկան, հիմա ավելի քիչ թույլ տվեք ասեմ, անորգանական քիմիան,
tehnologianer. Mi șat la vararca ca, jorti mi șta razvace sabramate nasem ruserenov, nu teridi madruciun, ghiducean haduc ciuge, urem sami bloke, urem sa, mer șat arat, men cunenc, este voșim cântei men cunenc, men magate, e valen, titar cum nerecan, atomi, titar mar, et inșpes asumen, iranacan, centrofugier, e valen, nesvetanke cunenc, men cât vetanke cunenc, ce naiați, et bakfum avanag, vaina sună cățele, mer haortum nerice. Te aia asta numește SS, patashanen, gros nasele vor. Dar în mod menț meștadi dar gumunen, că voș mi hântir ce ca tu te gat verenghi. În best vor hima, bați mi hântir neri nasem. Ureman, menț pet că șat arac, hai fizicos nerin, te sabagan, e valen, havaken ca aia asta num. Gam, hima hântir ce ca online, vicaca, e care li aș ca te samet. Iar ghirbi de voroșum ca aia asni, hava atomi octin, arace nertin. Mecanașinucean, octin ampai manoren. Mecanașinucean. Țanler, micin, menc că avantul nu ai un ețelenc. Ima, șat, hește, trancanel, asemenea, mar, ies, ureman, ies, mai zermiș, o să chitem, vor titume, Kievum, ima ce chitem, rucas, ce mă zumam, îngerunem, barecamunem, insmotic, înger, asem, vor unii gorzaran, gorzaranner, Ucraina, Mievailan, menți el care zăruțe lângirea, n-a să mai șchintir că Germania în pat virumes, Germanaga gîți, hastoțe berum tegate rumes, e vas mărta de rumes, în baigal amur caruțe lăci, el calungo, melungo, tas, șer, șer. Așa că uzum e masel, menți nașinu cean harțe șatarat luțel, merge orti ujerov, în aravul. Im asazner, voci ci veram, o tare masin, urem să merg. Es pe loc vorbesc, ampaiman. Menc, uremen, es energetican, haga atom entanracan, aristotelian în alumov. Este mi bane la se vor menc nomenclatura in imastov, pe ce ați gain ore în chimeci, patascane met avanagin. Hayastan în nomenclatura, avanag arcain iergire, atomii. În vestul, te gat veră în ghiș, pe zazmen, eșat căși, e înainte, justiți în ce, mătragelu, e vince sa anelu, posne să înnelu. Bați mic zarganalu, în curând sa harță biti luzbi mec, urăm asem, de carnic ce învațăm, vor Hayastanum, menc un nenc, hai american în căruciun, vori sensorai tehnologia neri, în taragan asemele, urăm în ranț, usum nasilucian, araci nucian, e la nivel la belial, vor amașcarain, inginerական աշխատանք այսօր գակատ է։ Հավասարը չկա, գիտեք, հավասարը չկա։ Ուրեմն, որոնք դիշերցրեք, այդ ընկերներն աշխատում են, ուրեմն տեխնոլոգիաներն ընդհանրապես եւ սենսորային տեխնոլոգիաները, օրինակ թուրքերը հիմա կարող են երկրաշարժի գոտում Հայաստանի սենսորային տեխնոլոգիաների ձեռքբերումները օգտագործել, ուրեմն երկրի երկրաշարժային et վիճակի ուսումնասիրության համար եւ այլն։ Դա էլ երկու, հա, այստեղ պիտի գումարել նաեւ հայ ինժեներական մտքի տաղանդը, հանճարը աշխարհում այնպեսի, ես վստահ եմ Հայաստանում էլ գտնվեն, որ գործը սկսվի, ինժեներական այնպեսի միտք ունենք եւ ինժեներական այնպեսի բուհ ունենք, որը ցամաքում է այն ուրեմն բանի հիմա այն Թումանյանի անխերք մարդու ուրեմն պատմածքի օրինակով, որ ծառը ցամաքում է, որովհետև ջրի կողքին, ոտը տակ, արմատների տակ, ոսկի է, ոսկին հանեք, շարժվեք։ Հազգանում եք, չէ, ապուշին չվերցրեց, հետո գնաց գելի փայ եղավ, մենք ոնց որ այդ ժողը, այդ հատուկ Թումանյան ոնց որ մեր համար է գրած, սրանք ասում եմ ռեսուրսներ, որ ոչ մեկի հետ կապված չի, և մենք կարող ենք անել ինժեներական միտքը, ուրեմն գումարած հետո այնտեղ մաթեմատիկա, մենք չգիտեմ, ես առաջին անգամ եմ ասում, ես շատ մտերիմ անձնավորություն ունեմ, որը ամեն տարի, ինքին չի ասել, բայց ընկերներն են ասել, ամեն տարի Սինգապուրից հրավիրում են եւ մաթեմատիկայից գնում դասախոսությունները կարդում, բայց այդ մարդը այսօր ոչինչ չի անում Հայաստանի համար, նervերն ուտելով ապրում է, ինչ վիճակում է, հետո ուրեմն այդ ծրագրավորում, ես գիտեմ, ուղղ չեմ ճանաչում, գիտեմ մարդիկ, հայ մարդիկ են, որոնք պատրաստ են Միացյալ Նահանգներում աշխատող հայ մարդիկ են, որոնք
10.000-ը որ աշխատավարձ են ստանում ամսական այդ մակարդակեն, որոնք կարող են այս երկրի վերակառուցման այդ ամբողջ տեխնոլոգիան գործը ծրագրավորել ամեն առաջնակարգ ձևով, իհարկե այսպես նաև ամերիկայի տեխնոլոգիան հնարավորությունները Հայաստանի հետ զուգորդելով, այսպես նաև տեխնոլոգիան էլ ամերիկյանի հետ համատեղ ձեռնարկություն. Ես ենթադրում եմ, որ չեմ կտել, կգտնեմ Ֆրանսիայում եւս, որը միջուկային տերություն է, չէ՞։ Ֆրանսիան Ռուսաստանի հետ միասին երկրորդ օպերատոր միջուկային երկիրն է, պատկերացնում եք, եւ Մակրոնի պետության մերձեցում մեզ հետ։ Հիմա այս բոլորը պիտի հավաքվի, բայց տրվի, ինչպես ասում են ռուսերեն բառը, մի կալպակի կամ մի շրջագծի մեջ, եւ դա պիտի սպասարկվի Հայաստանի ակադեմիական քաղաքագիտական մտքի պարամետրերով, պետության չափ եւ այն։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, մենք շարունակում ենք փափուկ ուժի տեսանկյունով կռիվը մեր երկրի համար, պիտի անպայման որոշակի տանելի վիճակ լինի ոչ միայն հանրապետությունն, այլ հատկապես Արցախում, եւ դա հնարավոր է այնտեղ բացառելով օր-օրի ռուսական ազդեցությունը եւ ռուսական գաղտնի ծառայության ազդեցությունը, որտեղ դա չարիքից բացի բան չի բերում։ Պիտի նկատի ունենալ, որ մի օր դրանք կարող հանգերձ դուրս գան եւ միջազգային խաղաբաներ պետք է մտցնել։ Էդ ինչի՞, որ այդպես շարունակեն քորանջելը, 4 տարի պլան կազմենք, իրենք ինչ են անել։ Ուրեմն սա, ես գումարեք, պատկերացրեք, իմ ասածը ոչ մի տարօրինակություն չունի, ես բոլոր հայ մարդու տաղանդի հանճարի հետ է կապված։ Հիմա այսպես հարց եմ տալիս, աշխարհ տեսած մարդ եք, բազմաթիվ երկրներ գնացած, մեկը ունի, ասենք, նավթ, Ադրբեջանը մոնոպոլիստ է, երկրներ կան աղջիկներ ունեն, հիմա երևի տարօրինակ բան եմ, աղջիկ են արտահանում, այո, աղջիկներ են արտահանում, ով որ իմ ասած ուզում է ստուգի, թող գնա Իսրայել, մախոնները ստուգի, տեսնի թե որ ազգի կանայք են մախոններում, որոնք ստրուգի նման ծառայում են, հիմա արտահանում են, չէ՞, կարող է դրանց իշխանությունները տեղյակ չեն, հիմա մենք ինչու, մենք այդ նման մոնոպոլիաներ չունենք, բայց մենք ինչ ունենք, քարի մոնոպոլիա ունենք, թե չէ։ Իհարկե։ Մեր ժողովրդը ինչ ասում, հայ մարդն ասում է, քարի ցած կամող, չէ։ Ուրեմն այն գլխից Արտաշեսն ասել է պայմանագրավոր, քո բախտը քարի մեջ է։ Այդ հիմա ոնց ասեմ, տխմար, պարտադիր չի քարը նավթ լինի։ Հասկանում եք ոնց է, ոչ էլ, այսինքն հանքարդյունաբեր, հանքի համար ամեն ինչ կա եւ այն, բայց դրանից անտին հայ մարդու տաղանդը, տաղանդավոր հայ մարդ, հիմա ինչ ասենք, աշխարհում ոլորտ չկա, որտեղ առաջնություն չունենանք, ուրեմն այս հարցերը միանում են, եւ մեր ռեսուրսի վրա մենք երկիրը վերակառուցում ենք շատ արագ, մենակ հայ ժողովրդի որոշ հատվածի համար պիտի ինչ որ, հա, Տիգրան մեծ ասենք, ճիպոտը վերցնի, վերցնի, սկսի առավոտից ցիրիկում մտրակել, հերիքի հորանջես, բուտկիցը դուրս արի, այդ բուտկից դուրս արի, այդ ոտերի տակը հերիք է, գիշեր ցերեկ նայես, հայերի մի մասը ոտի տակ նայելով քայլում է, մտածում մեկը փող է գործրել, դիմացդ գնացողն էլ է հայ, հարիվ չի որ փող գործի, դու հետ ես որոնում, ասել եք սեն մեծ հորիզոն բացեք դիմացը, ես մի ժամանակ, որ հորատիզում էինք, ասում էի, այն մարդ ասում էի, լայն մեր նկարիչներին մի հատ դաշտ նկարեք, սպանեցի գիճեր, վանք բաներ, ուրեմն կածաններ, լեռներ նկարելով, մի հատ է դաշտ նկարեք, սրանք գիտեն հայի համար դաշտը խորտ բան է, նայեք դիմացները եւ ամենը կտեսնեք, սա կվերածնի Հայաստանը անպայման, քաղաքագիտական բոլոր մշակումները կան, ես էլ ձեզ մի բան, քրիստոնյա ժողովրդավարության կոնցեպցիաներն է ձեզ նվեր, մեր աշխատանքներ ձեզ նվեր, եւ այսպես ինչ եմ ուզում ասել, մեկ այդ կորզն է արվում, դան կան նաեւ միջազգային դիտորդներ, տեսա քիչ շատ էս կոմենգում, բայց երկիրը պետք է արմատական վերակառուցման ենթարկվի, եւ ինչքան շուտ, այնքան լավ, մեր ռեսուրսներին եւ մեր մտքի վրա, հիմա մենք մտքի չէ մոնոպոլիա ունենք, այդ ինչի նավթի մոնոպոլիան պետք Ադրբեջան կոչված այդ չեղած պետության ախրելի եկամուտներ տա, կամ ալմաստը, կամ գազը Ռուսաստանը գազավորի, հայ մարդու տաղանդ իր երկրի չծառայի, մենք էլ էտ ունենք, մենք մտքի մոնոպոլիա ունենք, օգտագործեք, եւ կապիտալն անշուշտ, հայ մարդիկ պարտավոր են, մեծ հարուստները պարտավոր են իրենց երկրում փողը դնելու, եւ ես ձեր միջոցով
Երկրորդ անգամ դիմում եմ մեր գործարաններին, որ շնորհքով, ովքեր որ փողի գտագում ունեն. Այդ փողը շուրտը վեք արդյունաբերության, մեքենաշինության, խաղաղ ատոմի, մեջ դրեք, այ եղբայր, չի լինի, հերիք չի, հիմա ինչքան ես գիտեմ, ինֆլացիայի հարցեր կա, որտեղ գումարի այնքան գտագումներ ունեն, չգիտեմ ո՞նց ծախսեն, ծախսեք այստեղ, այո, և ասեմ հաջողություններ կլինի, տեսեք, ռեստորանային բիզնեսը, չէ, ծաղկել է, երտաշատ լավ է. Ո՞ չէ կարող ասես, այս ռեստորաններ այստեղ, ուրեմն այդ մեգամոլ սիթիներ եւ այլն, եվրոպական, ես Իսրայելում եղել եմ, ես չեմ տեսել մեր սիթիների նման որակով խանութներ չեմ տեսել. Հիմա շուր եկեք, ինչպես որ ռեստորան, ինչպես որ այդ սիթի եւ այլն, բանկային համակարգ, կարգավորեք, շուր եկեք արդյունաբերություն եւ կառավարության կոչեմ անում, բանկիրներին պարտադրեք, ուրեմն ֆինանսավորեն տնտեսության այն ճյուղերը, որոնք մերն են, ես թրիշք ունենանք, ու չպետի ուշանանք, ես պայմաններում կներեք, մեր ոչ մեկը մեզ չի կարող պարտադրել ոչինչ, որովհետև մենք կարող ենք սպառնալիք ստեղծել առաջին Սանկտ Պետերբուրգի համար, ինչպես որ իրենք մեր գլխին նստած են սպառնալիք հազար տարի թուրքերի միջոցով, Բաքվի համար եւ այլն, բայց կարծում եմ դրա կարիքը չլինի, որովհետև սրանք ունեն նյուղ եւ հոտառություն, քծնելն ու սրանց դահիճությունը իրար հետ է, անկամի շուրկ կան հաջորդի տաղանդը երկեն։ Տեսեք, դուք Փառք Աստծո այն անձնավորությունն եք, որ իսկապես շատ հետաքրքիր պրոցեսների եք։ Իմը բոլորը հետազոտության արդյունք է։ Հիմա նայեք, ես դա գիտեմ, ես լսել եմ մի փոքր գաղտնիք բացեմ մեր ուղդիրների համար, գիտեմ, որ համաձայն ձեր կողմից ընդունված այդ ավանդույթների սովորությունը, դուք պատրաստում եք հերթական այց արդ երկիր և, եթե չեմ սխալվում, ապրիլին լինելու եք Միացյալ Նահանգներում, որտեղից հրավերք ունեք, մասնավորապես Գլենդելից, իսկ գիտեք, Միացյալ Նահանգները Գլենդելը հայության սիրտն է, կենտրոնն է, ես կարծում եմ, որ այս գաղափարները դուք այնտեղ պիտի մեկ անգամ ևս ներկայացնեք։ Հիմա կաղտնիքները բացեմ, նախ ասեմ, որ շնորհակալ եմ մեր հայրենակիցներին, ովքեր կազմակերպել են այցը, ոտից գլուխ կազմակերպված է, խնդիր չկա, ես ոչ մի արդ չունեմ, որտեղ ես իմ հարցերով չեմ կարող այդպիսի բաներ անեմ, էլի, ուրեմն որպես Քրիստոնյա ժողովրդավարական գուսակցության նախագահ լինելու եմ առնվազն երկու շաբաթով, եթե կարիքը լինի աշխատանքի ծավալման, ուրեմն շատ, ես ուզում եմ ասել, ովքեր որ հետաքրքրված են, ուրեմն ապրիլի 27-ին նշանակված է արդեն, պատկերացնում եք, ամերիկայան աշխատանքի ոչ, այսօրվանից ապրիլի 27-ը հայտնի է, որ իմ գլխավոր հանդիպումն է լինելու մեր հայրենագիտների, գուցե և համագիր ոչ հայրենագիտների հետ, բայց հայրենագիտների հետ Գլենդեյլում լինելու եմ, կարծեմ Հյուստոն հյուրանոցում, Հիլտոնում եմ լինելու, որ այդ բոլորը կարգավորած է, հիմա սա տեխնիկական մասն է, կրկնեմ օրը 27-ին, մնացածը տարբեր տեղեր եւ այլն եւ այլն, հիմա նույնիսկ մի ընտանիք կա, որ Շումանի ուրեմն այդ համերգի արդեն հետս պայմանովածություն ունի, պիտի հրավիրեն ուրեմն գրանք Շումանի համերգ դիտելու, գյումրեցիներ են ծակումով, հիմա բայց սա մի մասն է, սա էսվեսը, մյուս ասեմ, հանդիպումները շատ են լինելու, ես քանի որ այդ խնդիրն է, ասել եմ, որ սովորաբար ինձ ծանրաբեռն եք, ես հիմա մեր բոլոր տեղերը ասում եմ, ինձ ծանրաբեռն եք, ես աշխատելուց ոչ մի ձևով չեմ խուսափում, խորամանկություն չեմ սիրում, քաղաքագետ եմ, կարող եմ գիշեր ցերեկ խորամանկեմ ու ֆռռացնեմ, դա վարպետ քաղաքագիտության մեջ բաժիններ կան Հայաստանում, ես չեմ անում դրանք, չեմ սիրում, ես բանականության վրա եմ հենվում, ես միշտ ասում եմ, ոչ թե խորամանկ եղեք, այլ խելացի եղեք, ոչ թե իրար քծեք, խաբեք, այլ ուրեմն կրթված եղեք, որտեղ ամեն շատ կբարձրացնի եմ հնարություն, հիմա ինչ նախատեսում ունեմ, տեսնենք կստացվի թե չէ, Համլճան, հրավիրող կողմին մեր հայրենագիտներին ինչ եմ խնդրել, ինձ ասել եմ անպայման, դե իրենք են հրավիրել, գրաֆիկի տերը իրենք են, այդպես ասեմ, էլի, անպայման ես ուզում եմ միջկանի համալսարանում լինեմ, այդ Սիլիգոնյան հովիտը, այդտեղ է, որ իմ իմացածով հայ ծրագրավորողներ կան, խոսելու եմ հետները, ասել եմ նաև մեր կառավարությանը, գները բզեք, մի կողքի կանգնեք, Հայաստանի կառավարությանը պիտի բզեք,
Galisem ծրագրավորեմ ատոմային տեխնոլոգիաները։ Ինչ ես ասում։ Թող մերժեն, չեմ մերժի, ես գիտեմ որ չեմ մերժի, ենթադրում եմ։ Եթե չէ քրիստոնե ժողովրդավարական գուսակցություն առաջին անգամ միտինգ կանե։ Այդպիսի բանով ուրեմն ասեցի ես մի բլոկ է։ Այնտեղ ֆիզիկոսներ բաներ ասել են։ Հիմա ես չգիտեմ, կգնամ կտեսնեմ արդյունքները կասենք, ինչ կլինի թե չէ։ Հատուկ նպատակ ունեմ Տեխասում լինելու, որտեղ ես կուսակցական եմ, ճիշտ է, կուսակցական հրավեր չի, բայց ես որպես կուսակցության նախագահ եմ գնում, ես մեր ժողովրդին բան եմ ուզում ասեմ, ինչու Տեխաս, որտեղ Տեխասում է ապրել և ապրում է այսօր էլ, իրենք արդեն այդ քարտեզը ճշտում են ոնց որ թե, ուրեմն ամերիկյան ժողովրդի անգլոսաքսոնական ու ասպեն ասում սպիտակ ամերիկացիների այն շերտը, որոնք Վիլսոնի ժամանակ 15 թվից հետո ամերիկան լայն կերպով իրենց աշխատավորական գրպանները բացել էին հայր երեխաների օգնությունը կազմակերպել որբերի, օրինակ ասեմ այսպես, ուրեմն որ այս երախտամոր բոլշևիկները ստորագույն ստով ամերիկայի մասին, որ մեր ժողովրդն իմանա, ասում են շոտլանդական եւ այն այդ հուշագրություններ կան այդ բաներով, այդ ընտանիքները քրիստոնյա, որոնք աստվածաշունչ գիտեին, ինչպես մեր ժողովուրդը, որոնք հավատում էին Սուրբ Լեռ եւ այլն, էլի Հայաստան ավետյաց երկիր նման բաներ, եւ ասում է դրանք միջին հայ ամերիկյան ընտանիքներ են, հարուստներ չեն, հարուստներ գուցե եղել են բան, ասում է դրանք որ տարիներով թե ինչ սեղանի ճաշի էին նստում ցերեկը, մայրը ասենք եթե 4 երեխա ունեն, ենթադրենք սեղանին դնում էր 5 ափսե, երեխաներին ասում է ես 4-ը ուրեմն ձերն ամեն մեկից, չէ, 5-րդը դուք եղբայր ունեք քրիստոնյա, որոնք աղետի են ենթարկվել, այն հայ երեխայի ճաշն է, իրենք ծախսը 5 ափսեի հաշվով են արել, դեսեք ինչ հաշիվ է, 4-ը ծախս արած է, այնտեղ ենթադրենք 25 դոլար է ծախսը, 4-ը 20 դոլար, 5-ն էլ սա է, այդ 5-ը օգնություն էին ուղարկում Հայաստան, այս կարգով, այդ ուաստն է, ուրեմն այդ սպիտակամորտ անգլոսաքսոնական ամերիկյան այդ շերտը, այս հայվան չեկիսները ռուսական, սողունները, մեր ժողովրդին ոտից կլուխ թշնամացրել են անգլոսաքսոնների հետ, հիմա էլ իրենք ֆոսֆորը թափում են Հադրուտում, մեր ժողովրդի գլխին ասում են անգլիացիներն են արել, ընդ որում հնարավոր է ֆոսֆորն էլ հայեր են արտադրել, որովհետև այսպեսի բաներ կան, ինչ է, դա ուզում եմ, տեսնեմ էլ դա կա, բան մի մտահղացում ունեմ, էլ դա էլ կասեմ, խոսելու եմ, դե առիթը ասեմ, ուրիշ անգամ չեմ ասի, ուրեմն ես ժամանակին Քիմ Քարդաշյանին նամակ գրեցի, մենք հլը չէինք պարտվել, կորոնավիրուս չէ եղել, մեր տրամադրություններ ուրիշ է, ես չեղած գեներալների զեկույցներից էլ մենք ամեն օր լսում ենք, որ մեր բանակը Անդրկովկասում առաջինն է, մարդունակության պարզվեց, Անդրկովկասում մեր գեներալներն ամենագողն են, թալանչիները, բոլորը չեն, բայց այդ, ուրեմն այդ և նախագաները ստահակ թվեր խպող են, ուրիշ ոչինչ չեն, ասես նախագահ էլ չեն, հիմա այդ պարզվեց, բայց հիմա ինչ եմ ուզում ասեմ, ուրեմն այն ժամանակ ես մի մտահղացում ունեի, հիմա վերա, քանի որ այդ ամերիկյան այցը կա, փորձելու եմ Քիմ Քարդաշյանին կամ նման կարգի մարդկանց հետ հանդիպեմ, օրինակ ինձ ասել են, որ ուրեմն մեր մեծ արուսներից մեկի տղան շատ, բայց հայկական իրականության հետ լավ չի կապնված, բայց դա ինձ խնդիր չի, ինքը շատ կարգին մարդ է, միլիարդատեր է հայ, չեմ ուզում ազուն ազգանուն ասեմ, ուրեմն ասել եմ հետևյալը, բերեք մի ֆիլմ հանենք Արտաշես առաջինի մասին, այն գլադիատոր ֆիլմը հիշում եք, չէ, դա շատ չէ բան է, դա չասեմ, ռեժիսոր Եվանյովան այդ պատկերով շատ, աշխարհով մեկ ֆիլմը պտտվեց, ինչ սեր առաջացավ հերոսի հանդեպ, դերասանների հանդեպ, և ինչ քաղաքագրթական փափուկ ուժի այդ պորտկում էր, սոթ փաուեր, և ինչպես բանը, այդ մարդկանց մոտ այդ քաղաքագրթության հանդեպ վերաբերմունք առաջացավ, այ ես պիտի առաջարկեմ, որ եթե հնարավոր է հայությունը, դե Միացյալ Նահանգներում հնարավոր է դա, Հոլիվուդում թող մի
Voște ceraspan ce am vera berel hertagan mi sărtacem lic ban sarken, bolor se ghide din cere din ce e, dar inși vor to arvi. Ai Artașes ureman barerari, vor Artașes barerari rijogorte amar. Artașes navajoge rotari hamar, ist sartenigi hamar Artașes sirahare. Bazmati maganul nerunei. Mi film hamvi vor Hayastan petaganuchunem Աշխարհագրորին առաջին անգամ դարձրեց ամբողջական։ Տիգրան Մեծը նրա հենքի վրա կայսրություն ստեղծեց եւ առաջին անգամ իմաստուն էր, որ հունական հելլենիստական մշակույթի հոսք կազմակերպեց Հայաստան, տեղի մշակույթի մեր լեզվի հետ զուգորդեց, ոչ թե եկավ խեղտեց եւ այլն։ Եւ մենք հետո թոր արդեն թրիչկա բավովեց։ Հիմա առաջարկսե որ Stezvi mi film, hens Artașes, navajoge, hens navajoge, e pe se legel. Tarber, makanul nerove haidni, e Artașesian webka, e sta ce mte sel. Ușa banerum, gervume vor, jogovul, te hazara vor, tarner Artașesi, vera bere, jerke, jerke, Hannibal ne kite, este Artaș, Artașat kavaki, himnum Artașesi, e tevan, e sateniki sirop admuciune. Tam cekna, film ca nije, haiastani keir pare, cegaspan vaci, Rasa strugi, ha, otarahapataki, es butkachu, gardonchu, es inșore starineri, ha, nahagatsuneri, et mafioz, jevalan, irenc, es amenici, et bolor, katani, jev, jes vestajem, bol Artașesi, et zin, gnate, bi arčagorzul. Ajo. Jev, megne lasem, večasne, vorte, saim, napatak ne rimeče, jete stace. Ուրեմն Միացյալ Նահանգներում կամ սենատոր, արդեն պաշտոնատող եւ նախկին ուրեմն նախկին նահանգապետ է, որը տարիներ շարունակ գրում է հետեւյալը, որ Հայաստանը այսօր Կովկասի բանալի պետությունն է, բանալին էլ ինչ է, բացում փակում է, չէ՞, բացես փակես, բացես բարեկամիտ առաջ, փակում ես թշնամու առաջ, բանալի պետությունն է. Քրիստոնյական իր արժի համակարգով, սա ասում եմ հատուկ այն աթեիստների, չեկիստների, այս եկեղեցին ավերողների, նաև այս կաթողիկոսի համար արժևորում է, մշակույթ է մեր։ Ուրեմն, եւ ասում եմ, որ Հայաստանը կարող է, պետք է այս Կովկասում իր վրա վերցնի Լեհաստանի գործառույթ, այնպես ինչպես Լեհաստանը Եվրոպայում, Հայաստանի Հանրապետությունը այստեղ։ Այհա ձեզ Արցախի հարցի լուսման ճանապարհ։ Այսպեսի Հայաստան, երեք վարկյան, ոչ միայն Հայաստան Արցախ կհետ բերի, մեկն էլ մի պուտլեր էլ երբեք ճռիս չի անի, ուրեմն բաներ, Կալադամոր սարքի, հա, ուրեմն այդ Ցրտամոր սարքի, չէ, Սարցա եւ այլն, եւ Լենինգրադ սարքի բլոկատա անի եւ այլն, այլ նաեւ կդառնա մեր բարեկամ, իհարկե, եթե ինքը մնա, ինքը չի մնալ, Կովկասից շպրտվելու է դուրս, ուզում եմ ասել, ահա սա էլ, Քնտրել եմ, որ այդ սենատորի հետ հանդիպեմ։ Դե մնացածը չգիտեմ։ Ընդ որում ես ինձ չներկայացնելով չզբաղվեցի, ուղղակի հետաքրքիր էր ասել։ Շատ կարևոր ծրագիր է։ Բայց ես հատուկ գնում եմ ֆիզիկոսների հետևից, ովքեր որ կան, չգիտեմ ովքեր են, պիտի վերցնեմ։ Անդրուտի համաձայն դու նույնիսկ եթե Հայաստանը որից է շրջանգանում եք, այնուհետև վերադառնում եք այդ մասին խոսում։ Այո, միշտ էլ ասել։ Ինչ է ասում, որ վերադառնանք Միացյալ Նահանգներից, հատուկ մի ծրագիր կնվիրենք այդ այցելությանը։ Այ, եթե սենատորին գտա, Հայաստանը կունենա նույնիսկ ուղիղ ստրատեգիական կապ այստեղից ուղիղ կապ հաստատել, այո, եւ լսենք։ Կտեսնենք։ Շնորհակալություն այսօրվա համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Սիրելի բարեկամներ, Լևոն Շիրինյանն էր, Մայստրոն, ինչպես միշտ, հետաքրքիր էր իր գաղափարներով, իր մտահղացումներով, սպասեք նրան նաև հաջորդ ուրբաթ։ Իսկ այսօր այսքանը, ցտեսություն։